Բարև ձեզ։ Մեր ազգային արժեքները եւ պատմությունը ենթարկվում են կատաղի հարձակության։ Շարադրեցի մի քանի դող գխնդրեմ արդասանել։ Վերնակիրը նանիգին տապվելիքները, նանիգին տապվելիքները Արա Քեշիշյան։ Գանչում է նանիգը։ Նանի, արի, արի լավ, արի, ասեղ չարե ինձ։ Նանի, ինչ ես ժողվել հազար գոջակ, տապվելիքներ սահին դուպից։ Գոջակ, հնուն, գդոր քարեր, նշխարհում էր ժողվել կխից։ Նանիգը տողտոչուն ցերքով, լեցված գոգորտով, հարած աչքերը տապվելիքներից։ Սա սև գոջակները աղբեր չաբիգից, զոր մահացավ խաշված գաթից։ Մեդան գոջակ աստխո բղինց, երբ թիմադրեց բաբիգը նացիներից։ Չախչախված ժամայցուց տրոշված մեդ ին Ջերմանի անշարժ սլակներից, հոբարդ վերցրեց մի թիագե աղթանակ ճակատամարտից։ Մի գդոր քար բաբիկի ջեբն էր բաշքրոք յուղից, մյուս գդորը և պալանին հորմես ժարանք սասնո դնից։ Մի գդոր նշխար Սարդարաբադ ճակատամարտի մի բադարակից։ Բասա, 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 ինչ էր ուզում լավո իմ դարդից։ Միջի տաշկինակ ձածգեց այդերը ու խոր աչկերից։ Լուր լուրություն, հինգավ ասեղը, կարձեց արձականգ պատմությունից։ Լուր լուրություն, ինգավ ասեղը, կարձեց արձականգ պատմությունից։ Հասկացավ լավոն, հասկացավ լավոն, որ նա տապվելիք չեն հին ու հինից։ Մի թանկարան, գդագարան, հավերժական մինչև հավիտենից։ Մի հին գողք է հազար էչով մակաղատից։ Քրգեց դուպը հին, քրգեց դուպը հին, սեղմեց ու սեղմեց իր գրծքից։ Ու հեգ է գալով, ձունգի է գավ ու արդասվեց։ Նանի, նանի, քրգե ինձ, նանի, նանի, քրգե ինձ։ Շնորհակալություն։